Bhava se seyli hayna kisner. Yesti gran vasker chan ay sor kar kinzes hetem. Ay sar shapatan tmichum yegav. An nakhatatsil dep patayes es ushatsa. Nerokh klnek, vayz vochinch. Amen anspaseli tarber baner katarvumen. Մենք վերջին անգամ հիշում եք ինչի մասին ենք զրուցում։ Հիմնական զրույցը գնաց հոգու վերամարմնավորման մասին։ Ինչպես կան փաստեր ու վկայություններ, շատ փաստեր, շատ ապացույցներ կան, որոնք վկայում են բոլոր ժամանակներում մարդու հոգու վերամարմնավորման մասին։ Եվ շատ մարդիկ էլ, ովքեր այս հաղորդումը դիտում են, եւ ընդհանրապես Երևանում եւ այստեղ Ամերիկայում շատ կարդացած ու գիտակ մարդիկ կան այդ հարցում։ Միան ես չեմ, որ կարդացել եմ ու գիտեմ, շատ շատ մարդիկ կան։ Ուղղակի խորհրդային միությունում այդպիսի գրականությունները այդպես տարածված չէին, այդպես մասսայական տարածված չէր, ազատ տպելու, վաճառելու հնարավորություն չկա, քանի որ դրանք արգելված էին։ Բայց Եվրոպայում, Ամերիկայում եւ խորհրդային միությունից դուրս ընդհանրապես բոլոր երկրներում նույն շատ լայն մասաներին դա հայտնի է եղել։ Դրա համար ուստի ես ինչ եմ այս բանը ասում, որպեսզի իմ հայրենակիցները, ովքեր խորհրդային միությունում ապրում են եւ այստեղ են, եւ շատ ուրիշ հայրենակիցներ, որտեղ այստեղ Ամերիկայում են ապրել եւ նրանց ձեռքը այդպիսի գրականություն չի ընկել, կամ չեն կարդացել տեղյակ չեն, ժամանակ չի եղել, չեն հետաքրվել, ինչ որ հետաքրքիր ճանապարհներ ցույց տողներ չեն եղել, նրանք էլ հասկանան, մանավանդ մեր հոգեվորականները եւ հավատացյալները, այն հավատացյալ մարդիկ, ովքեր եթե այսպես բարերով ասեմ, թունդ հավատացյալ են, շատ ուժգին հավատում են այն գրականությունը, որ նրանց սովորեցրել են կարդալ եւ համոզել են, թե նրանից դուրս ավելի ճշմարտություն չկա, նրանք թող մի կողմ դրեն այդ ներշնչանքը, քանի որ հասկանալի, շատ հասկանալի հոգեբանական պատճառը դա։ Իրենք էլ թող հասկանան այն հոգեբանական դրամադրվածությունը, որ տարիներ շարունակ զրկված լինելով կողքից մյուս կարևոր ինֆորմացիաներից, տեղեկություններից, նրանք ստացել են միայն այն, ինչ որ դրանց մատուցել են, եւ դրանով են ամբողջ նրանց հավատքը դրա վրա է դրվել։ Հավատքը գիտեք ինչ բան է, մի կարևոր հետաքրքիր հանգամանք եմ ասեմ, դա նոր շարունակենք։ Հավատքը ընդհանրապես էլ հայնակիցներ, դա ոչ այնքան զգացում է, որքան վիճակ, հոգու վիճակ, գիտակցության եւ հոգու ներդաշնակության վիճակ։ Ինչու համար? Որտեղ միշտ ուժեղ է այն մարդու մոտ հավատքը, ով հոգով է հավատում, այսինքն իր ներսով է հավատքում, ինքն էլ չի հասկանում, թե ինչու է այդպես իր մոտ, թեկուզ նրան սուտն են մատուցում, բայց նա տեղյակ չի, որ դա սուտ է, քանի որ առաջի անգամ է ընդունում այդպիսի կեղծարարություն կամ խեղաթուրումներ Աստծո անունից, նա հենց Աստված անուն, Աստված բառը լսում է, անմիջապես հավատքով է ներշնչվում, որովհետև ուզում է հավատալ, դա էլ շատ հասկանալի է, սակայն դա այդ անկեղծ հավատքը, սիրելի հայրենակիցներ, շատ ճիշտ հասկացեք ինձ, այստեղ ոչ մի նվաստացում կամ թերագնահատում չկա, պարզապես մենք պետք է ամեն շատ տրամաբանորեն հասկանալով վերաբերվենք ինչ-ինչից է առաջանում եւ ինչպիսի հետևանքներ ունենում, երբ որ մարդ շատ կարևոր բաներից անտեղյակ է լինում, մանավանդ այս աշխարհում, այս կեղծավորությունների մեջ, միշտ հիշեք, կեղծակեղծիկը եւ սուտը ավելի արագ է մատուցվում, նա միշտ առաջ է ընկնում, միշտ, դա դուք դա լավ պետք է հասկանաք, քանի որ խեղաթյուրման ծրագրերը, ինչպես հայ ժողովրդի նկատմամբ, ճշմարիտ քրիստոնեության նկատմամբ, դարից ի վեր եկել այդպես ծրագրված մի քանի հազար տարի առաջ, ուստի այդ նույն հազարամյակների ընթացքում անընդհատ կեղծիքը, սուտը, կեղծավորությունը միշտ առաջինն է քայլ կատարել, որպեսզի մանավանդ ամեն մի նոր սերունդ, հիշում եք այն հոտվածները հրեաների կանոնների մասին, որ կարդում է, ասում է, որպեսզի ամեն մի նոր սերունդ միշտ ընթարվի մեր ուժեղ կազմակերպված պաշտպանության հետ, բայց ես այստեղ բառերը փոխել եմ պետք, դա ոչ թե պաշտպանություն իրենց կողմից, այլ այսպես պետք է ասել, որպեսզի յուրաքանչյուր սերունդ ամեն անգամ ընթարվի մեր կեղծարարությունների, մեր խառնաշփոթությունների հետ, սա ավելի ճիշտ է, քանի որ նրանց ամբողջ գործունեությունը կեղծարարություն է, խափեություն եւ խառնաշփոթություն առաջացնելու ամբողջ նպատակներով, ամբողջ նպատակը խառնաշփոթությունները մարդկանց ապակողում նորոշնելն է, եւ ամեն մի նոր սերունդը, նոր ասենք դպրոցներ ավարտած երեխաները կամ կրթության ասպարեզներում, այն համակարգերում, որտեղ երեխաները կրթվում են, նրանք աշխատում են իրենց ձևակերպված ձևով պատմությունները մատուցել եւ համաշխարհային հին աշխարհի պատմությունը,
եւ մանավանդ հայ ժողովրդի հին իրական պատմության լուսաբանումը շատ այդ արդեն ցանոթ է Հովիկ Ներսիսյանի զեկույցների հետ, ինչպիսի հետաքրքիր ապացույցներ է բացահայտում, ինչպիսի փաստեր է բացահայտում, որից մենք իրոք զրկված ենք եղել, եւ այն հայերը, ես նկատել եմ շրջապատում հանդիպում մարդկանց հետ, զրուցում ենք, այսպիսի արտահայտություններ են անում, չի կարող պատահել, այսքան ժամանակ բա ուր էին, այսքան ժամանակ էլ ոնց եղավ, հանկարծ չկար, մենք էլ հանկարծ սենց բաներ են բացահայտվում, իրենք կարծում են, թե հայերը պարծենում են։ Այսպիսի մարդկանց մեջ ես կարող եմ ասել հետևյալը կա։ Կան իրոք միամտաբար խաբվածները եւ իրենց միամիտի տեղ դնող խաբեբաները, որոնք ընդհանուր շրջապատում միշտ ներկա են լինում, քանի որ նրանց մոտ ծրագրեր կան, որտեղ կա երկու հայ, երկու գոյ, այնտեղ պետք է անպայման հրեան լինի, որպեսզի նա տեղեկություններ միշտ ստանա եւ այդ տեղեկությունները նա մատուցի իր վերադասին, որպեսզի նրանք էլ համապատասխան քայլեր ձեռնարկեն իրենց կեղծարությունները բացահայտող մարդկանց կամ նրանց նկատմամբ, ովքեր ընդհանրապես ճշմարտությունն են լուսաբանում։ Չեմ ուզում նորից վերհիշել այն հոդվածները, ես բավական հոդվածներ կարդացի, բայց մի երկու բան ձեզ համար ավելացնեմ, որպեսզի ավելի լավ պատկերացնեք նրանց հետագա ալանդակությունները։ Ճշմարտություն քարոզով, ճշմարտության մասին խոսածով մարդիկ, մանավանդ հավաքատեղերում, ժողովրաններում, տեսեք ինչպիսի ուղղություն են տալիս նրանց լիդերները, այս հոդվածներ կազմողները, դրանք հիվանդ մարդիկ են։ Եթե որևէ խելոք փորձի մերկացնել ձեզ, այսինքն հրեաներին, ամբողջը չի լսի եւ կդատապարտի թեկուզ այն բանի համար, որ մերկացնելով ձեզ նա ապացուցում է ամբողջի հիմարությունը, իսկ դա չի ներվում այստեղ, դրա համար ամբողջը, այ հիմա այստեղ շատ կարևոր նշում պետք է արվի, որպեսզի չգետ մարդիկ, չկարդացած մարդիկ այդ նորությունները իրենց համար անսպասելի նորությունները լսելիս այսպես չտրամադրվեն, որտեղ մեր հակառակորդները այս տրամադրությունը շատ լավ օգտագործում են։ Եվ կողքից էլ մի երկու հատ, ոնց են ասում, կրակը տակացնող ռեպլիկաներ են գցում, որպեսզի այդ ամբոխին, այդ մարդու նկատմամբ ավելի չարացած տրամադրեն, եւ այդ ամբոխի միջոցով այդ մարդու բեանը փակել տան։ Այնպես որ շատ զգուշ եղեք, դրա համար է միշտ այս հոդվածները երբեմն նշում անում, որ դուք մարդիկ, անտեղյակ մարդիկ, միամիտ հին կտակարին հավատացող մարդիկ, ճշմարիտ տեղեկություններ չունեցող մարդիկ, որպեսզի դուք ուշադիր լինեք ձեր շրջապատում, ով ում դեմ ինչպես է տրամադրում, ինչպիսի միջամտություններ է կատարում, եւ անմիջապես դուք այդ ժամանակ ուշադրություն դարձրեք այդ միջամտություն կատարող մարդու աչքերի նրա դեմքին։ Այդպիսի մարդիկ, ես հիմա մի ուղղություն տամ, նրանք սադրիչները, այսինքն պրովոկատորները, այժմ նրանց դեմքի արտահայտությունը գիտեք ինչպիսին է դառնում, այդ ժամանակ նրանց դեմքի արտահայտությունը մի տեսակ ճնշող է, աչքերի հայացքը հարցակողական, կարծես թունավոր, այսպես ասեմ, թունավոր հայացք ունեն։ Դուք ուշադիր եղեք, եթե նույնիսկ ասեն խոսողը կարող է մի ոչ ճշմարիտ բան ասի, որ իրենց էլ ծանոթ չի, կարող է նաև ռեպլիկա գցել այն մարդը, որ չի հավատում, մտածելով թե իրոք թե դա ճշմարտություն չէ, ինչ որ ապակող նորոշող բան է, թեկուզ դա սադրիչ չանի, նրանց աչքերն էլ են տարբերվում, նրանց արտահայտությունները ավելի, գիտեք ինչպես են, պարզամիտ են, ավելի, չէ, միթե այդպես հնարավոր է, դուք միշտ նրանց աչքերին նայեք եւ դուք կտարբերեք միամիտ չհավատացողին եւ միջամտողին եւ միտումնավոր միջամտողին, նրանց աչքերը շատ ուժեղ տարբերվում են, միշտ սադրիչները ճնշող հայացք ունեն, կարող են կեղծավոր ժպտալ նաեւ, որպեսզի ուրիշ տպավորություն տան, որպեսզի չբռնվեն, բայց այդ նրանք են, ովքեր ավելի էփված են այդ խորամանկությունների մեջ։ Տեսեք հաջորդաբար նրանք ինչ են սովորեցնում խանգարելու համար։ Եթե գոյը, քրիստոնյան, կփորձի երևակայել իրեն, ուշադրություն հրավիրել իր վրա, այդ պահին հնարավորին չափ շատ աղմուկոտ էֆեկտներ առաջացրեք, քսքստացրեք ոտքերով, վեր կացեք ու քայլեցեք, ճրճրացրեք աթոռները, ծիծաղեցեք, խոսեք, ավելորդ խոսակցություններ գցեք, մռմռացեք քթի տակ, հազացեք, նույնիսկ խնչեք, տեսեք ինչպեսի այլանդակություններ են խորհուրդ տալիս, շնչեք նրանց բերաններին, նրանց դեմքին, երբ առանձին խոսում եք, ընդհատեք ելույթը հոգեբանորեն, այսինքն հոգեբանական այնպիսի վիճակներ ստեղծեք եւ ամբողջի մոտ այդ ելույթ ունեցողի նկատմամբ, եւ այդ ելույթ ունեցողին
այդ վերաբերմունքով այնպեսի ճնշման տակ գցեք, որպեսզի նա շփոթվի, վատը զգա իրեն, շշկրվի, կամ փոխի խոսակցության թեման, ամիջապես շեղվի ճանապարհից, կամ էլ հիասթափվի ու բարկանա, թողնի հեռանա։ Շատ ուրախալի եղեք։ Հիշում եք 88-89 թվականներին, երբ որ Մոսկվայում դեպուտատները հավաքվում էին, այմածես մի տեղին հիշեցնեմ դեպքերը, երբ որ Սախարովը խոսում էր, դալիչ, հիշում եք ինչպես ոտքով դմդմփացնում, խանգարում էին խոսել, սուտ-սուտ ծափեր էին տալիս, որտեղ նաև որ Աղվանստանի կիրճարությունների մասները պատմում, հակառակորդները դմդմփացնում էին, երբ որ Ադրբեջանի մասին էին խոսում, Ղարաբաղի հարցերի վերաբերյալ էին խոսում, նորից ոտքերի դմդմփոցներ կային, հիմա հիշեք այդ ամեն ինչը, ինչպես վաղուց այս վարվելակերպը ծրագրված և մատուցված է եղել։ Դա մենք պետք է հիշենք, որպեսզի այսօր անմիջապես այդ երևույթները տեսնելով հասկանանք դրանք ովքեր են անում։ Եվ ոչ թե մենք փորձենք կոպիտ հակադրվենք, այլ անմիջապես ճանաչենք անողի նպատակը և փոխենք մեր վերաբերմունքը, ոչ թե վատը զգանք։ Այստեղ շատ կարևոր է, սիրելի հայրենակիցներ, այդ պահերին դուք տեսնելով, թե դա ով է անում, ադեկվատ պատասխան մի տվեք, այսինքն նրանք ուզում են, նրանց ձեռնտու է, որպեսզի այդ ելույթ ունեցողը անպայման կոպիտ պատասխան տա, նրանք դա դիտավորյալ հրահրում են դրան, կոպիտ խոսքով, այդպես տհաճ տրամադրությամբ ձեզ դրդում են, կդրդեն, որ դուք էլ նույն վերաբերում կտակ, որպեսզի նրանք ասեն, տեսեք, տենում եք ինչ անկիրտ մարդ է, ոնց է պատասխանում, որպեսզի բամբասելու տեղ ունենան։ Այնպես որ եկեք շատ ուշադիր լինենք, որպեսզի մենք նրանց լեզուներին խոսելու առիթ չտանք, իհարկե առանց վախենալու, բայց մենք էլ պետք է տակտիկա ունենանք այդ խորամանկությունները զգալով։ Եվ սրա համար իհարկե շատ կարևոր է բավական հոգուշ, այսինքն սառնասրտություն, սառնայունություն։ Այդ պահին ինչու համար եմ ես ամիջ ձեզ նորից ասում, որպեսզի դուք կարողանաք այս սառնասրտություն, սառնայունության պահը ամիջ ձեզ տիրապետեք և պահեք, և չտրվեք սադրանքներին։ Ուստի էլ չեմ ուզում շատ այս ալանդակությունների վրա ուշադրություն հրավիրել, հերթով շատ քիչ-քիչ, որպեսզի մեր կարևոր խոսակցություններից չշեղվենք մեր թեմաներից։ Հիմա, անցյալ անգամ, երբ որ մենք խոսում էինք կարմայի մասին, հոգու վերամարմնավորման մասին, ես ձեզ բերեմ մի քանի շատ կարևոր օրինակներ, որոնց հետ անձամբ ես էլ եմ հանդիպել։ Ես հիշում եմ դերսանից 15-20 տարի առաջ, երբ առիթ էր լինում խոսել Երևանում յոգայի ուսումնքի մասին, հոգու վերամարմնավորման մասին, որոշ տեղեկություններ են լինում, մարդիկ այն շփվում, ասում են, և ես հիշում եմ մի հետաքրքիր դեպք, մեր տանը, մեր բարեկամներից մեկը եկել էր, նա պատմեց ինչպիսի էֆեկտ ինքն էր զգացել, երբ որ խոսակցություն գնաց այդ մասին, նա մոռացել էր, բայց հիշեց, ուրեմն 2000 հասակում նա հանկարծ գլխի հարված է ստանում, տանը գլուխը պատուանին, թե ինչին է խփում, պատմում է, ուշագնաց է լինում, շատ ուժեղ հարված է ստանում, ընկնում է, և նա պատմում է, թե ինչ այդ ժամանակ տեսնում, եւ որ մենք զրուցում ենք, ինչպես հետաքրքիր բաներ կար, ասեց, Տիգրան, գիտես, ես հիմա ինչ հիշեցի, ես հիշում եմ, երբ որ այդ գիտակցությունս կորցրել էի, բայց հիշում եմ մի բան, ես տեսա, ինչպես իմ մարմինը պարկած է սենյակում, ասում ես կողքից վերևից տեսա իմ պարկած մարմինը սենյակում, ուշագնաց, տեսնում եմ, որ բարեկամներս, կինս, հարազներս խառնվել են իրար, ինձ կողքից նստած ինչ-որ միջոցներ են ձեռք առնում, ջուր են դնում, որ ուշքի գամ, ես դա ասում եմ, պարզ տեսնում եմ, հետաքրքիր, ինքը այդ ժամանակ հետո մոռացել է դրա մասին, բայց երբ որ մենք զրուցեցինք, նա վերհիշեց այդ ապրումները, տեսեք ինչ հետաքրքիր է, անցել էր այդ դեպքից իրեն համար, անցել էր մի 20-30 տարի, բայց նա հիշողությունը ուղղը պահպանում է այդ ամեն ինչի մասին, և հետո հետաքրքիր ինչ ասաց նա, ասում է, որոշ ժամանակ հետո ես ասում եմ, տեսա ինքս ինչպես իմ ասում է քթանցքների միջով մտնում եմ իմ մարմնի մեջ, պատկերացնում եք, այսինքն երբ որ նրա գիտակցությունը անջատվել է մի պահ, մարդու ենթագիտակցությունն ապրում է, ու քանի որ ցնցումը շատ ուժեղ է եղել, այդ պահին նրա գիտակցությունը, կարելի ասել աստրալ մարմին, այստեղ շատ ուրիշ նուրբ հարցեր կան, չեմ ուզում շատ բարդ բարեր կիրառել, ես ավելի պարզ բարերով ձեզ դա կասեմ, որպեսզի երևույթը հասկանաք, որը միևնույն է, երևույթը կա, հարց այստեղ բացատրություններն են, ասում ես տեսա ինչպես և զգացի ինչպես, ասում իմ քթանցքների արանքից, ես մտնում եմ իմ մարմինի մեջ, և հետո աչքերս բացեցի ուշքի եկա, և արդեն պարկած մարմինի միջից տեսա իմ հարազատներին կողքից,
Սա շատ հետաքրքիր մի բան է, ուրեմն տեսեք ինչ է կատարվում։ Այնպիսի բաներ են կատարվում, որ ինքը գիտելիք չուներ դրա մասին, տեղյակ չէր։ Բայց բնությունը, հոգին, այն կանոնները, այն օրենքները, որոնք անկախ մեզանից աշխատում են, դրսևորվում են, երբեմն այնպիսի վկայություններ են տալիս հենց այդ մարդու համար, դրանք պատական չեն կատարվում։ Դրանք վկայություններ են մարդու ուշադրությունը հրավիրելու այն երևույթների վրա, որից մարդիկ հեռացել են։ Եվ դրա պատճառով մենք տուժում ենք, մարդիկ տուժում են, եւ սխալ քայլեր են կատարում, որովհետեւ երբ որ մարդը մահանում է, հայտնի է մի բան. Երկու ժամվա ընթացքում նա դեռ լսում է։ Երկու ժամվա ընթացքում նրա լսողությունը դեռ չի մարում։ Եվ շատ դեպքեր են եղել, այստեղ գրքեր կամ ես կարդացել եմ եւ ուրիշ վկայություններ են եղել, երբ մարդը հետո հետ է գալիս, չի մահանում, լինում է կլինիկական մահվան մեջ, նա ասում է, որ ես լսում եմ, ասում է ձեր խոսակցությունները։ Դուք ես տեսնում եք, թե ինչպես դուք լաս էիք լինում, ողբում էիք, խառնվել էիք իրար, ես դա այդ ամիջը լսում եմ, ասում է։ Ուստի երբ որ նա կլինիկական մահից հետո ետ է վերադառնում, այդպես այնքան փաստեր են եղել, որ պատմել են, ինչեր են տեսել հետո, ինչպես դեպքեր են եղել, մութ թունելի մեջով են գնում, լուսավոր լույս են տեսնում հեռու, եղել են դեպքեր, պատմել են, որ այնտեղի ձայն է լսվել, որ քո ժամանակը չէ դեռ, դու պիտի հետ գնաս, եւ այդ մարդը հետ է եկել։ Ուրեմն բացի մեր հոգու յուրահատուկ դրսևորումներից, ինչ որ կատարվում է ուժեղ ցնցումների կլինիկական մահվան ժամանակ, ուրեմն կան ուժեր, որոնք այդ ամինչը տեսնում են եւ ձայնով հուշում են, ինչ պետք է արվի, նույնիսկ ինֆորմացիա են տալիս, եւ նրանք երբ որ վերադառնում են մարմինի մեջ, մարդկանց տեղեկություններ են տալիս, եւ այդ տեղեկությունները ցավոք սրտի շատ դեպքերում ընդունվել են միայն զարմանքով ու սենսացիոն, ու հետո մոռացվել գնացել են, բայց կարևորն է եզրակացություններ կատարել այս ամինչի հարցում։ Մենք պետք է ինչպեսի եզրակացություն կատարենք։ Հետևյալը, ուրեմն հոգին չի մեռնում, հոգին ապրում է, ինչպես Քրիստոսն է ասում, եւ միևնույն ժամանակ այդ խոսքերը, երբ որ Եհովայի վկաների քարոջները կրկնում են, անամոթաբար հետևից մի սուտ պոչ են ավելացնում, ասում են հոգին չի ապրում։ Այն դեպքում եւ Քրիստոսն ասում է. Մի վախեցեք, ովքեր մարմինն են սպանում, հոգին սպանել չեն կարող։ Սա արդեն բավական է, որ ասել հոգին չի մեռնում, հոգին սպանել չեն կարող։ Սա թող, եթե ամոթ ունեն այդ քարոզիչները, որ այդ Հիսուսի խոսքերի կողքին անմիջապես հետո իրենց ժողովաների այսելուներին համոզում են, թե հոգին չի ապրում, գրքեր են հրատարակում, ես կարդացել եմ, որ հոգին էլեկտրական հոսանքին մարում է եւ վերջ, ու այդ վերջացավ, չկա։ Ասում են հոգին իրեն մասին չի վկայում, հիմա լսեցիք ինչպեսի վկայություն դեր կան։ Դե ժողովրդի խոսքը կա, չեմ ուզում ասեմ, գետինը մտնեք, անամոթներ։ Բայց ասացի, որտեվ գոնե մեկ-մեկ պետի մի հատ ժողովրդի խոսքով ասես ու Քրիստոսի խոսքն էլ մեջտեղ բերես, որ եթե նրանք ամոթ ունեն, գոնե չեն շարունակի այդպես մարդկանց խաբել։ Կարդում են գրքի մեջ, որ ասում է հոգին չի մեռնում երբեք, հոգին սպանել, եւ անամոթաբար հետո ասում են հոգին չի իրեն մասին չի վկայում, հոգին չի ապրում, վերավ եւ գիտեք ինչու համար, մի ուրիշ նենք նպատակել կա։ Հիմա այստեղ կան այն մոլորված խաբվածները, որոնք հավատում են, թե չի ապրում եւ վերջ, բայց նրանք, ովքեր այդպես սովորեցնում են, նպատակը նրանց հետեւյալն է։ Ինչու են նրանք խաբում։ Իհարկե հարց է առաջանում, խաբել էլ կա, չէ՞, որ նպատակ ունի խաբելը։ Խաբելու նպատակը հետեւյալն է։ Խաբելու նպատակն այն է, որպեսզի մարդկանց զրկեն այն ճշմարիտ տեղեկություններից, այն բնական օրինաչափություններից, որ երբ որ մարդիկ դրա մասին գիտեն ու հավատում են եւ ընդունում են, որ դա այդպես կա, մարդը փոխում է իր վերաբերմունքը հանգուցյալների նկատմամբ, իր մեռած հարազատների նկատմամբ, ընդհանրապես, որ գոյություն են, հոգիները թափառում են, մարդիկ իրենց կյանքի վարվելակերպը, վերաբերմունքը կենսաղում, հոգեվոր հարցում, դառնում են ավելի հավասարակշռված, ավելի կիրթ են դառնում, նրանց հոգին դառնում է ավելի զսպված, հասկանում եք, ինչ եմ ուզում ասեմ։ Մարդու վերաբերմունքը, ռեակցիան փոխվում է։ Բնության նկատմամբ, բնության երևույթների նկատմամբ մարդը դառնում է ավելի համաչափ քայլող, նրա սխալները պակասում են, եւ այդ չգիտության պատճառով այն դժբախտություններն ու փորձանքները, որ մարդու գլխին գալիս են, սկսում են պակասել։ Այս սրա համար են խաբում, որպեսզի մարդիկ ընդհարվեն այդ դժվարությունների հետ եւ խապնվեն, որովհետեւ երբ որ հոգիները նաեւ վկայում են եւ ինֆորմացիա են տալիս, որպեսզի չհավատան, որ այդ ինֆորմացիան նրանց կարող է օգնել, որ
այդ ինֆորմացիայով մարդկանց օգնում են երկրիկի, երկրի վրա ապրելիս, ճիշտ ղեկավարվել, հասկանալ ով ինչ է անում, այդ դրամային ասում հոգի ինչ ապրում, որպեսզի մարդիկ թեկուզ երազները տեսնելով կամ մի ինչ-որ մի բան լսելով տեսնելով ասեն, թե մի բան եղավ ու էլ ուշադրություն չդարձնեն, եւ այստեղ մարդիկ իրենց զրկում են հնարավորությունից ճշտելու իրենց գործողությունները, իրանց մտածելակերպն ու վերաբերմունքը, սա է պատճառը խաբելու։ Ուստի, իհարկե մարդիկ էլ կան ասում են, դրանից ինչ օգուտ, կամ ինչ է դրանից ավելանում, եթե չի ավելանում, սիրելի հայրենակիցներ, գոնե պակասում են ձեր սխալները ձեր չգիտությունից, պակասում են ձեր սայթակումները կյանքում, ու երբ որ դուք ունենում եք գիտելիքներ, սկսում եք ավելի քիչ սայթակել, կամ սայթակելիս այնպես չեք ընկնում, որ չկարողանաք վեր կենալ, փոխաբերական հասկացեք այս խոսքը, դա այդպես է։ Հիմա, այսպես աշխարհաբար խորանում գնում ենք, հետաքրքիր բաներ կա։ Հիմա ես մի ուրիշ հետաքրքիր վկայություն բերեմ, ինչպես հոգին վկայում է, ու անցնենք կարմայի օրենքի հետաքրքիր լուսաբանումներին։ Լավ, դաթարին կավել, լավ է, չշեղեմ ճանապարհից։ Հիմա, այս կարմայի գիտելիքը հոգու վերաբերմունքի մասին անցյալ անգամ ինչպես նշեցի, եւ շատ գիտակ մարդիկ էլ գիտեն, 523 թվականին հանվել է, հենց այս նպատակներով ես քիչ առաջ ասացի, որպեսզի քարոզվի Աստծո գիրքը, բայց քարոզվի առանց չամիչների, այսինքն բուլկին առանց չամիչների։ Հիմա այդպես է կատարվել, այդ գիրքը չամիչներ չունի, գումարած ինչ համյունքներ ասես ավելացրել են, մարդ ուտում է, համ չի զգում այդ բուլկից, էլ ուտել չի ուզում։ Իսկ արևելյան գիտությունների մեջ, արևելյան կրոնկներում, փառք Աստծո, այդ գիտելիքները, այդ օրենքները պահպանվել են, դրա համար էլ սիրելի հայրենակիցներ, ես որ մեջ բերում եմ, անդադ մեջ եմ բերում արևելյան գիտելիքներից, յոգային ուսմունքից, մի զարմացեք, որովհետև բոլոր դեպքերում նույնիսկ եվրոպացիները, ամերիկացիները այդ գիտելիքները ստանում են արևելքից, Հնդկաստանի, Չինաստանից, նրանք, ովքեր համապատասխան մասնագիտություններ են ստանում, ասեղնաբուժության, ուրիշ մասաժներ, երբ նրանք գնում են սովորել Չինաստան, Հնդկաստան, յոգերի մոտ դիպլոմներ են ստանում, նրանք անպայման այդ գիտելիքները ստանում են։ Եվ ուստի մի զարմացեք, որ խոսում ենք արևելյան ուսմունքների մասին, ու որոշակի հինդուիզմից որոշ մեջբերումներ է արվում, բայց մի կարծեք, որ ես հինդուիզմ քարոզում, ոչ, սխալ չհասկանաք, մենք խոսում ենք գիտելիքների մասին, ոչ թե կրոնքի մասին։ Ուստի արևելյան կրոնկտուրում են բարեբախտաբար պահպանվել այն գիտելիքները, որից Եվրոպայի ժողովրդին խափեբա քարուշները, մանավանդ հենց հրեաները զրկել են, աղավաղելով մեր ամբողջ հայկական կրոնքի պատմությունը եւ համաշխարհային հին աշխարհի պատմությունը, իրենք իրենց ձեռքն են վերցրել լուսաբանելու հարցում, որ նրանք լուսաբանեն հին աշխարհի պատմությունը այնպես, ինչպես իրենց է ձեռնտում։ Ես մի քանի հաղորդման առաջ մի քանի կադրեր ցույց տվեցի, ինչպես Չինաստանում մումիաները, որ գտել են, ասում են Caucasian, որ Կովկասիներ են, սպիտակ ռասային պատկանող մարդիկ են սրանք եղել, բայց Կովկասի եւ Արմենիա բառը չեն ուզում շոշափել։ Ինչպես Ջեյմս Ռասելը հիշում ենք, որ Արմենիա բառը փոխարեն Անատոլիա էր անդադ ուզում ասել։ Նրանք փախչում են, Արմենիա բառը չեն ուզում ընդհանրապես արտասանել, որը ծրագիր ունեն, որ մյուս օտարազգի ժողովի մարդիկ Արմենիայի վրա, Հայաստանի վրա ուշադրություն չդարձնեն, քանի որ ծրագիր ունեն Հայաստանը ջնջելու, դատարկելու։ Մի փոքր շեղում եղավ, ներող կլնենք, հիմա ասնենք էլի մեր կարևոր կարմայի հարցին։ Ուստի ուրեմն, այս հոգու վերամարմնավորման գիտելիքը, ուսմունքը, եթե մենք ուզում ենք վերականգնել մեր ճշմարիտ քրիստոնեական հավատքը, վերադառնանք մեր ակունքներին, ուրեմն պետք է այն գիտելիքները վերականգնենք այդ հարցում, որից մենք զրկված ենք եղել, եւ անպայման այդ գիտելիքները նաեւ մցվեն այն նոր ձևակերպով գրքի մեջ, որը պիտի անպայման ձևավորվի նոր աստվածաշունչ կորած տեղեկությունները նրա մեջ ներդնելով, հինը կեղտերը հանելով եւ նորացնելով ճշմարիտ քրիստոնեական հավատքի տեղեկություններով։ Մարդիկ անցյալ անգամներ, որ զանգեցին, ասին կարդացել են քրիստոնյա ուրիշ քրիստոնեական ուրիշ գրքեր եւ այնտեղ լուսաբանվում է կարմայի մասին, դա հիանալի է։ Ես խնդրում այդ մարդկանց, բացի հաղորդումից նաեւ ուրիշ, երբ որ ազատ ժամանակ ունենա, կապվեք ինձ հետ, ես հաճույքով կհանդիպեմ ձեզ հետ, մենք հանդիպենք, զրուցենք, եթե հարկավոր է, հանդիպենք նաև այստեղ, ստուդիայում հանդիպենք, եւ դուք լուսաբանեք ձեր կարդացածը, որովհետեւ ամեն ինչ, որ ես հասցրել եմ կարդալ, ուստի նրանք, ովքեր կարդացած են եւ գիտելիքներ ունեն, ես հաճույքով հրավիրում եմ նրանց այստեղ անպայման
հանդիպենք եւ մենք կազմակերպենք յուրօրինակ շարունակությունը լուսաբանման, դա շատ կարեւոր է։ Հիմա եթե զանգ երկան, չէ, մի 5 րոպե զրուցենք մի քանի բանի մասին, հասիլայի մեկիսներ։ Ուանցնենք հեռախոսով զանգեր, ես այսօր մի քիչ ավելի շատ ժամանակ եմ ուզում ձեզ հատկացնել զրուցելու հեռախոսով։ Հիմա դուք կհարցնեք Տիգրան, այսքան եւ ինձ էլի, որտեղ շատերը հարցնում են. Ինչ օգու դրանից, ինչ չես դու այդ ամեն ինչ այսպես անում։ Չես զգում, որ քեզ կարող խանգարեն քեզ այս ընդհանուր խանգարեն քեզ անընդհատ քո գործերի հաջող։ Ես զգում եմ, որ ինձ խանգարում են, որտեղ այդ հոդվածների մեջ խանգարող ծրագրերը նրանք ունեն, որ նրանք ովքեր այդպիսի գոհերը, որոնք այդպիսի լուսաբանումներ են կատարում, նրանց խանգարեք իրենց աշխատանքում, իրենց հաջողություններում, փակեք նրանց ճանապարհները։ Տարբեր ձևերով այդ ծրագրերը նրանք ունեն։ Բայց եթե մենք սկսենք սիրելի հայրենակիցներ մտածել այսպես, թե արժի արդյոք մենք նորից մենք նրանց դեմ թշնամասնում ենք, հիշում ենք անցյալ անգամ Միկին զանգեց, որ ինչու մենք այդպես վտանգավոր ենք, մենք այսպես նրանց մենք դեմ տրամադրում ենք, նոր ցեղասպանություններ են կազմակերպում կամ ուրիշ բան։ Սիրելիներ, մենք խոսանք, չխոսանք, անենք թե չանենք, լուսաբանենք թե չլուսաբանենք, միթե դու չհասկացաք, որ արդեն 3000 տարի են նրանք դանում են անկախ մեր խոսալուց։ Ուրեմն խոսենք թե չխոսենք, նրանք դանում են, բայց ավելավ է խոսենք, որպեսզի հետագայում մենք կարողանանք աստիճանաբար դրա դեմն առնել։ Հասկանում եք մեր նպատակը որն է։ Եթե ուրեմն չխոսենք, այդպես հանձնվենք ու գնանք, վախենանք, թե ինչ կարիք կա այսպես մեր դեմ, ինչ կարիք կա այնպես, մենք ուրեմն մեր հոժար կամքով կուլ ենք գնում։ Սա ստրկամիտ մտածելակերպ է, սա ստրկահոգություն է։ Այդպես չի կարելի, դուք ոնց որ հոժար կամքով հանձնվում եք ձեր թշնամուն։ Ուրեմն այդպես է խոսացող մարդիկ, ուրիշ տեղում որ հավաքվելու առիթ կլինի, իրավունք չունենք ուրեմն բողոքելու թշնամիներից։ Սա նշանակում է համ նալին խփել, համ մեխին խփել։ Արեք ուրեմն մեխին խփենք, միայն մեխին, որ կարողանանք գոնե մեր հետագա սերունդների երիտասարդների համար ճանապարհներ բացենք։ Սիրելի հայրենակիցներ, մեր նպատակը սա է։ Փառք Աստծո, գրքերն արդեն սկսում են հետաքրքրվել, եւ տեսեք այս օրինաչափությունը լուսաբանման։ Իրար հետևից մարդիկ ոգևորված գալիս են, լուսաբանում են այդ ճշմարտությունը մեր անցյալ պատմության, կապված մեր կրոնքի, մեր առասպելների հետ։ Եվ սա անխուսափելի կգնա ու կզարգանա ու կզարգանա։ Իհարկե խոշնդոտներ կլինեն ճանապարհին անպայման, բայց խոշնդոտները մեզ չպիտի վախեցնեն և չպիտի մեզ թևաթափ անեն։ Մարդիկ անելի ասում են, ախր Տիգրան, ես մեր հայ ժողովուրդը սենց տեսնում ես, ինչքան հայեր կան, ոչ մեկի պետքը չի, չեն լսում, կամ շատերը փողի մասին, այո, կան իհարկե, այդպես դրանք էլ կան, բոլոր ժողովուրդների մեջ կան նյութապաշտներ, եւ կան նյութապաշտներ, եւ կան, որոնք հոգեվոր ճանապարհի վրա են։ Ուրեմն մենք ինչ է, այդ նյութապաշտների պատճառով դադարենք խոսել։ Ինչու մենք պետք է այդ նյութապաշտների կամ չլսողների համար չտանք այն ինֆորմացիան այն մարդկանց, ովքեր ծառավ են լսելու իմանալու։ Ուրեմն հասկացեք, չի կարելի այդպես խոսալ, որտեղ բոլոր դեպքերում լսողներ կան, ընդունողներ կան։ Չի կարելի մի քանի անկիրթ մարդկանց համար, թեկուզ ովքեր հեռախոսած զանգերով զանգում էին ու փորձում էին խանգարել, նրանց պատճառով դադարել հաղորդումները շարունակել։ Ինձ ասում են, տեսնում ես, չեն լսում, զանգում խանգարում են, այդ 1-2-3 հոգին, բա մյուսները։ Ինչու պետք է ես 1-2 հոգու համար մյուսներին զրկեմ ճշմարտություն իմանալուց։ Այդպես չի կարելի մտածել։ Ուստի արեք դատենք այդպես, մտածենք այսպես, որ մենք սա անում ենք նրանց համար, ովքեր իրոք ուզում են լսել, ուզում են իմանալ, եւ նրանք արդեն լսելով, իմանալով, քիչ-քիչ, քայլ առ քայլ, ես համոզված եմ, նրանք կսկսեն իրենց քայլերը ճշտել։ Եվ ուշադիր լինես առանց ամեն քայլափոխում, ինչպես շփվել հրեաների հետ։ Բոլոր դեպքերում մենք շփվում ենք նրանց հետ, աշխատում են, բիզնես ունեն, բայց կարողանալ հեռավորություն պահպանել։ Եվ ամեն մի գաղտնիք, ամեն մի ծրագիր, սիրելի հայրենակիցներ, հայ երիտասարդ բիզնեսմեններ, ամեն մի ձերգաղտնիքը, ամեն մարդու առաջ մի բացեք, մի ասեք, թե ինչ եք դուք ուզում անեք և ինչպես եք դուք դա ուզում անեք։ Հայտնի է, Ամերիկայում գյուտեր են գողանում, մտքեր են գողանում, առավել ևս հրեաները, բացի գողանալը, անմիջապես քայլեր են ձեռնարկում այդ մարդու գործի առաջընթացը խանգարել, կասեցնել։ Եվ շատ զգուշ եղեք նրանցից, ես մի անգամ եմ ասել, ովքեր կարաչարկեն ձեզ օրենքները շրջանցող հրապուրիչ գործարքներ, փողով կամ օրենքը շրջանցելով, լավ հիշեք, որ այսօր դուք կտականաք, կհրապուրվեք, բայց վաղը այդ շրջանցումով
ձեր գլխին մի հատ փորձանք կբերեն, ձեր միջոցով կօգտվեն, իրենք էլ կմտնեն այդ գործի մեջ, հետո ձեզ այդ գործից դուրս կհանեն այդ խաղից։ Այդ հոդվածների մասին ձեզ կարդացել ասել են. Շատ զգուշ եղեք, էլի գործ բռնեք, բայց ձեր գաղտնիքը ձեզ պահեք, ամեն ինչ մի ասեք։ Նրանք այսպիսի խորամանկություն էլ անում, ժպտալով, շատ բարի երևալով, փորձում են ձեր վստահությունը, ձեր սիրտը մտնել։ Շատ զգուշ եղեք, քաղ ձեր խոսքերով, գեղեցիկ առաջարկությունը եւ նույնիսկ կեղծ օգնություններով ձեր սրտի մեջ կմտնեն։ Շատ զգուշ եղեք, չհրապուրվեք։ Ես մի հետաքրքիր օրինակ բերեմ Ռուստամի եւ Զոհրաբի պատմությունից, մի հետաքրքիր դեպք, մի հոգեբանական պա, որ Ֆիրդուսին այդ պատմությունը որ գրել է, դա պատահական բան չէ, պատահական առասպել չէ։ Հիշում եք, ինչպես Թուլաթը, այս սատանան ամեն քայլափոխում Ռուստամին հետապնդում է, մենք ֆիլմերից գիտենք, երբ որ մենք խորհրդային միություն նայում ենք, մի արտակարգ ֆիլմ էին նկարել, եւ մի արտակարգ հայերեն թարգմանություն, ես հետո հայերեն լեզվի մասին եք խոսամ ուրիշ տեսակետից։ Ամեն քայլափոխին Ռուստամը նրան ճանաչում ու հայտնաբերում է, ինչի շնորհիվ, նրա մաքուր, պարզ հոգու շնորհիվ, որտեղ նրա հոգին որ պարզ ու մաքուր է, եւ իմաստուն նա զգում է նրա ձեռագիրը, նրա կեղծավորությունը, քայլերը, կերպարանափոխի, նույնիսկ կերպարանափոխության ժամանակ, հրապուրանքներ առաջարկելու ժամանակ, որտեղ նրա հոգին անընդհատ արթուն էր։ Դուք տեսեք այս պատմության իմաստը ամենակարևոր, չէ՞ որ Ռուստամը փաստորեն ֆիզիկական ուժի, եւ հոգեվոր ուժի մարմնավորումն էր, ներդաշնակությունը նյութականի եւ հոգեվորի, սա ամենակարևորն է, որ նաև Քրիստոսն էր ուզում սովորեցնել իր կյանքով ապացուցել, որ կարող է մարդը ներդաշնակ լինել եւ հոգով եւ մարմնով երկրի վրա։ Միայն հոգին չէ, որ միայն հոգու մեջ է առաջնայինությունը, ճիշտ է, հոգին առաջնային է, բայց մենք պարտավորենք մեր մարմինն էլ խնամել, սա ուրիշ հարց է։ Բայց Ռուստամը որտեղ ի վերջո խափնվեց եւ կործանվեց։ Եվ հիշում եք Թուլաթը անդադ ասում էր. «Հիշիր Ռուստամ, միևնույնն է, դու քո ձեռքով ես քո վերջը տալում»։ Որովհետեւ Թուլաթը լավ գիտի մարդու, մարմնավորված մարդու ամենաթույլ տեղը։ Դա չարն է, շատ լավ գիտի, հրեաներն է գիտեն։ Դա հպարտությունն է, մեծամտությունը։ Հիշում եք, ինչպես նա անընդհատ հնարավորություն էր տալիս Ռուստամին բարձրանալ, պատերազմում հաղթանակներ շահել։ Միևնույն ժամանակ նրա եղբորը, հորը, փորձելով անընդհատ նրա դեմ սրել, որպեսզի նա ըմբոստանա հոր եւ եղբոր դեմ անընդհատ չարի գործի, վատ վարքի մեջ մտնի, նրան ուզում էր փչացնել Ռուստամին, շեղել էր ուզում ճանապարհին, բայց Ռուստամը չէր տրվում այդ պրովոկացիաներին։ Ըստ ինչ հետաքրքիր պատմություն է սա, ոչ միայն որպես ֆիլմ պատմություն, այլ ինչ պայքար էր գնում Ռուստամը, բոլոր դեպքերում հաղթահարում էր, բայց որտեղ նա պարտվեց եւ իրոք Թուլաթի խոսքը կատարվեց։ Երբ որ Ռուստամ հաղթանակներով, բարձրացավ ու բարձրացավ, միշտ էլ, ինչքան մարդ էլի գնում է այդպես հաղթանակների, բարձունքների, միշտ շատ մի վտանգավոր մարդու հոգու մի անկյունում մի տեղ կա, որ անպայման գայթակղությունը, հրապուրանքը փորձում է անզուսպ դուրս ցայտկել եւ մարդուն շեղել հանել հունից։ Այսինքն ես եմ, որ կամ։ Էլի, երբ որ տեսեք ինչպես եղավ, հերվից հերու Թուլաթը ինչպես կազմակերպեց դա։ Ռուստամ ամուսնացավ այն, չեմ հիշում անունը, այն կնոջ հետ, եւ երեխան տղա ունեցավ, չէ՞, եւ թալիսման թողեց, հեռացավ երկրից ու ասաց, որպեսզի ես նրան ճանաչեմ, դու թալիսմանը միշտ նրա թևին կապիր, որպեսզի ես եվ նրան հանդիպեմ, ճանաչեմ տարիներ հետո։ Եվ որտեղ եղավ հանդիպում, եւ այդ ժողովրդների, այդ երկրների զորքերը պիտի կռվեին, կենաց մահու կռիվ էր գնում, բայց այդ ցուցազումները, եվ որ Ռուստամի զավակը, Զորաբը նույնպես դարավ ջութիազուն, հայտնի ջութիազուն, նրան հայտնի դարձավ, դուրս եկան իրար դեմ ճակատան մարտելու, տեսեք այն թույլ տեղը, նրա արյունը եւ հոգու մասնիկը Զորաբի մեջ, եւ նրանք իրենց ազնվությունից էլի ելնելով, փոխանակ զորքը կոտորվի, որտեղ այն հին ժամանակներում կար այդ ազնվությունը այդ զորավորների, այդ հսկաների մոտ։ Արեք մենք եկեք, մենք պատկերվենք, ով որ հաղթի, թող նա երկրին տիրանա, թող զորք իզուրտեղ այլ ինչ թափի։ Տեսեք ինչքան ազնիվ զինվորականներ են եղել, եւ պատերակրվում են, հուշկու հսկաներ ընդհարվում են։ Եվ հիշում եք այն դրվագը, երբ որ Ռուստամը հերվից հեռու, որ ընդմիջում են տալի, նա իմ ասում է, հերվից ինչ-որ մի հարազատ բան եմ զգում այս
Այստեղից ինչ որ է, ոսը սա այն բիոէներգետիկան է, որ առանձին խոսակցություն է։ Այն բիոդաշտը, որ նրանց հարազատ հոգիները էներգետիկան հերվից հերու նշաններ է տալիս, զգացումը հոգին չի խապում, լավ հիշեք, հոգին չի խապում, որտեղ նույն հոգու մասնիկն է եւ նույն այրան մասնիկը փոխանցվել էր։ Նույն բանը Զորաբն է զգում, նա ասում է որդիական միսակ բան եմ զգում, նա ասում է հայրական միսակ բան եմ զգում, երկուսն էլ զգում էին հեռավորության վրա եւ հոգին հուշում էր, որ մի կրվեք իրար դեմ, սա էր հոգին հուշում, նորից կրվում են, գրկելիս Ռուստամը նորից սթափում, ասում է սա ինչ բան է, ասում է չեմ ուզում կրվել, ասում է ձերքես ոտքես թուլանում են, բայց ինչ մի մեծամտական միտքը ոչ ուղղի մեջ ինչպես նրան ծակեց, հանկարծ ոնց կլինի, վայ ոնց կլինի, պարտվեմ ու չախտեմ, ինչ կասեն ինձ, այստեղ այս մեծամտության այս կայծը գործանեց նրան եւ նա փաստորեն դաշույնի հարվածով ինչ արեց, սպանեց Ռուստամին, Զորաբին, ու երբ որ վերջում տեսավ թալիսմանը, արդեն ուշ էր։ Ուրեմն սա մեծագույն այն դասերից, այն վկայություններից, որ հոգու ձայնը հուշում էր, զգալով որ ձերքը չի ուզում կրվի, նրա ձերքերը չեն ուզում կրվեն, հոգին չի ուզում կրվի, բայց մեծամտությունը, իշխանամետության այդ ալիքը, որ այդ հոգևոր ու հոգով ուժեղ մարդը պարտվեց, հանձնվեց եւ թուլատը ծիծաղեց նրա վրա, սա շատ կարևոր, շատ մեծագույն մի, սա այնպիսի մի մեծագույն դաս է բոլորի համար, որը բոլոր շանը, բոլոր դեպքերի դա չարի ու բարի այն կրիվն է, որ մարդու մեջն է կատարվում, բացի արտաքին այդ կրիվներից, արտաքին պայքարից, ժողովուրդ ժողովրդի դեմ, ասենք սեկտա-սեկտայի դեմ, կրոն-կրոնքի դեմ, ամենամեծ կռիվը մարդու մեջ է գնում, որքան էլ մենք արտաքնապես կարողանում ենք հաշտվել, պայմանագրեր կնքել, բայց բոլոր դեպքերում միշտ պայմանագիր կնքած էլի մարդկանց մեջ ի վերջո մի օր այս սատանան, այդ չարը, այդ թուլատը մարդու մտքի մեջ բզում է, ոնց որ ոտքի է հանում, չէ, գնա կռվիր, նենք մտքեր է նրան թելադրում, այստեղ սա ուրիշ հարց է, կան մտքեր թելադրողներ, որոնց ձեռնտու չէ այդ խաղաղությունը, նրանք ուզում են կռիվ առաջացնել, որպես այդ թափվող այրան ժամանակ նրանք վամպիրիզմով են զբաղվում, տեսեք ինչպես մեխանիկային ուրիշ հարցերի են գնում սիրելի այնակիցներ, ուստի եկեք անցնենք հեռախոսը զանգերի, հեռախոսը միացրեք, խնդրում եմ, ես վաղուց էի ուզում այս հարցերի մասին խոսալ եւ փարկասը կարողացա մի կերպ դանք միացնել, բայց առանձին մենք կզրուցենք դրա մասին, այո, համեցեք, համեցեք, միացել եք, այո, բարև ձեզ, բացատրեք, ասենք թե մարդկանց քանակի հաճը, ուրեմն եթե համեմատենք մի 1000 տարի առաջ, եթե մի միլիարդ են, հիմա 10 միլիարդ են, հոգիներն էլ են աճում։ Չէ, հոգիներն ընդամենը աճում են այն քանակով, որքանով ընդհանրապես սեռական հարաբերությունների միջոցով մարմիններն են ծնվում, երեխաներ են ծնվում, բայց այն հոգիները, որոնք թափառում են նորից մերունա վերամարմնավորում են, նրանց հարցը ուրիշ է, նրանք վերամարմնավորվելով իրենց հոգին են զարգացնում, բայց եւ որ նոր էակներ են, նոր մարմիններ են ծնվում, քանակապես նյութը ոնց որ շատանում է, եւ այդ քանակի մեջ էլ նորից հոգիների զտում է կատարվում, որտեւ այն հոգիները, որոնք վերամարմնավորվում են նոր ծնված մարմնի մեջ, համապատասխան միջավայրում, համապատասխան կրթություն ստանալով, դա էլ պատահական չի, նրանք իրենց եւ անցյալ կյանքի փորձությունների հիմա վրա շարունակությունն են լինում եւ որոշակի հատուցումներ անցած կյանքի սխալների համար, եւ նորից հաջորդաբար այդ հոգին բազմաթիվ անգամներ կրկնվում է, իսկ քանակը դա անխուսափելի է, մարդը ծնվում է մի քանի զավակ են ունում, ինչպես Չինաստանում միլիարդներ եղան, արդեն միլիարդից անցել են, սա ուրիշ հարց է, հոգու վերամարմնանալու հարցը ոչ թե քանակի մեջ, այլ որակի մեջ, սա լրիվ ուրիշ բան է։ Ուրեմն մեծ մասը հոգի չունեն, նշանակում է, ասենք թե մենակ մարմին են, հոգի չունեն, նրանք մարմին գալի, մարմին էլ գնում են։ Չէ, նրանք էլի հոգին ունեն, բայց սակայն այստեղ հարցը ինչ, ում հոգին է այնտեղ եւ ինչ նպատակով են նրան նացնվել եւ շարունակում կյանքը երկրի վրա, որտեղ օրինակ հոգիներ կան, մանավանդ եթե վերցնենք հանճարներին, այն ոսկե դարի մեր հանճարներին, նկարիչները, կոմպոզիտորները, որ այդպես մի անգամից թափով աշխարհ դուս եկան, մարդուն կուլտուրա, երաժշտություն, նկարություն, արվեստ տվեցին, ինչի համար, սրանք այն
նոր հոգիներ կարելի ասել, որոնք բոլոր դեպքերում անցյալ կյանքերում բազային են ստացել, որպեսզի այդ ժամանակահատվածում, որ մարդկությունը միջնադարում արդեն բավական խեղաթյուրման մեջ էր մսել, արդեն խորացել էր նյութապաշտությունը, Աստծո կամքով կարելի ասել, լուսավոր ուժերի ծրագրերով տվեցին լուսավոր մարդիկ, որպեսզի մարդկանց ուշադրությունը հրավիրեն լուսավոր գործերի վրա, արվեստի, երաժշտության հոգևոր, որպեսզի մարդը ետ դառնա նյութապաշտությունից մի պահ անջատվի, նպատակը սա է համաշխարհային իմաստով։ Ուրեմն հոգիներն էլ են աճում։ Հա, որոշակի չափով, հա, իրենց այնքանը, որքանով մարմիններն են շատանում։ Բայց այստեղ ոչ ուղղակի կապով։ Ես այստեղ շատ մանրամասնություն չեմ կարող ասել, որտեղ դա ուրիշ բարդ է, ավելավ չխորանանք։ Դա կարող է վիճաբանություն կամ թեզերի բազմականակ թեզեր առաջացնի, ավելնորդ շեղի մեր մտքերը։ Կարևորը սա է, որ հոգին ապրում է, երբեք նա չի մեռնում, նա անընդհատ վերադաստիրակման պրոցեսներ անցնում։ Պերոնը կապ ունի, ասենք, թե հոգու ոնց ասած մարմնավորվելու կամ չէ։ Եթե ասենք, թե մուսուլման ես, չէ, կամ քրիստոնյա ես, կամ հնդիկ ես, կլինի նորից։ Հոգին վերամարմնավորվի թե ոչ։ Ասենք, թե կրոնը կապ ունի, կրոնը կապ ունի։ Ոչ մի կապ չունի, կրոնը կապ ունի միայն այդ ժողովրդին համապատասխան դաստիրակություն տալու գիտելիքների իմաստով։ Եվ երբ որ այդ մարդիկ այդ կրոնքի դաստիրակությամբ համապատասխան գիտություն են ստանում, նրանք երբ որ մեռնում են այդ ինֆորմացիայով, այդ կուտակված ինֆորմացիայով, նրանք հաջորդ կյանքը անցնում են այդ ինֆորմացիայի բազայի հիման վրա։ Հաջորդ կյանքում շատերը շատ հավանական են, նրանք նոր կրթություն են ստանում, նոր գիտելիք են ստանում, լուսավորում են նրանց հոգին և նրանք այդ նոր հաջորդ կյանքում փոխում են իրենց կյանքը և այս հրաշ նորիվ է մարդու քաղաքակրթության զարգացումը գնում։ Մեկը մյուսից խնդրեմ։ Այո, համեսեք։ Բարոն Միքրամ, բարև։ Բարև ձեզ։ Անցյալ շաբաթ որ գսեիք, երեխամը որ վարորդը որ մահացած է, Եվի մեգումը Ադոլֆ Հոգին ու իշտեղ մծնած է, ադի հիշեցիք։ Չէ, նրա հոգին ու իշտեղ չենց է, պարզապես այդ ժամանակ… Երեխայի մեջ մծնած է, ադ երեխան ինը դարեկանին ըսած է իր ծնողքին, որ ես ամուսնացած եմ, գին ունիմ, զավակներ ունիմ, եմ ասիկ չուրեն եմ, ասիկա մադահադի արապական երգիրի մեջ, մադահադի, եվ այդ միջոցին, այդ ինը դասի դարեկան երեխային, չուղա բետը, որ մենք մղտար գսենք, հավակվածին այդ չուղը կասած են, ասիկ իմ գինըս է, ասիկ իմ զավակներս են, եվ այդ մարդը եղած է վարորդ, Այո, շարունակությունս ուղղակի չկարդացի, այո, այնտեղ կան։ Վարորդ եղած է, այդ վարորդը գսե թե ասինչ բանի մեջը, ասինչ թուղթերը կա։ Ա, ուրեմն շարունակությունն էլ կա, այո, ուրիշտեղ երևի, այստեղ այդքան մանրամասնություն չկա նրա մասին, ուրեմն դուք ես աճյուղը քացած եմ։ Աճյուղը քացած, ես 72 տարեկան մարդ եմ։ Ուրեմն, մադամ փորա ձեն, եւ երեխային ուսած թուղթեր աճեղ են ելած են, ուսած կումարը, տրամը, անդեղեն ելած է։ Հիանալի է, շաշտունակալությունն այդ տեղեկությունը, որ դուք լրացրեցիք, տեսնում եք, ինչպեսի փաստեր կան, նրանք այդ որտեղ այդ հոգին, որ ապրել է, նա ուզել է վկայել որոշ հարցերի մասին, որոնք որպեսզի գտնվեն։ Ուրեմն հոգին տենում եք, անընդհատ ապրում է եւ մի կարևոր եզրակացություն եւս պիտի անենք, սիրելի հայրենակիցներ։ Այն եզրակացությունը, որ ուրեմն հոգիները մեզ տեսնում են, սա ամենակարևոր եզրակացությունն է։ Սա է, որ մենք պետք է ընդունենք ու հավատանք, այդ դեպքում մեր մեռած անսա հանգուցյալների նկատմամբ մեր վերաբերմունքը կփոխվի, կդառնա շնորհքով, մենք դառնում ենք ավելի պարկեշտ, երբ որ այդ գիտելիքն ընդունում ենք ու հավատում ենք, դառնում ենք ավելի քաղաքակիրթ։ Տեսնում եք, ինչպեսի կարևոր բան է այդ գիտելիքը իմանալը, որտեղ ակամա մարդը դառնում է ավելի զգաստացած, ավելի դրպատնկատ է դառնում, որ հոգիները, որ տեսնում են, նրանք էլ յուրովի տանջվում մեր սխանների համար, յուրովի կան նաև, որոնք չարագործություններ են կատարում, փորձում են վրեժ լուծել այն երևույթաբար որոշ չարագործությունների համար։ Շնորհակալություն Սիրելի հայրենակիցս փոխել։ Երևի չի մի քոչեր, հարցումը մի դուղեմ։ Մենք մեր երազներում մեջը երբեմն մեր մայրը, հայրը եւ այլն գտեսնանք, եղբայրը կամ քույրը, եւ հետ կխոսակցինք, ասոր իմաստը ինչ է։ Դրա իմաստը ինձ նաեւ որ նրանք ապրում են, տեսնում են, եւ նրանք իրենց կարոտը, նույնպես նրանք կարոտում են իրենց հարազատները, ինչպես մենք ենք երբեմն հիշողություններով կարոտում, բայց մենք նրանց չենք տեսնում։ Խոսում ենք, հավաքույտներին էլ հիշում ենք, քաղցր բաներ ենք հիշում, ցավով ենք հիշում, քաղցրությամբ ենք հիշում։ Նրանք նույն ձևի հիշողություններով են ապրում այդ նուրբ աշխարհում, եւ նրանք էլ
իրենց կարող տարնելու համար որոշը շփվում են մեր հետ հոգևոր կյանքում քնած ժամանակ, որովհետև սա ուրիշ հարց է, երբ որ մենք քնում ենք, նորից եմ ասում, եթե մենք հավատանք, չհավատանք, իմանանք, չիմանանք, մեր աստրալ մարմինը, հոգու մի մասնիկը, աստրալ զգացումի մարմինը դուրս է գալիս քնած ժամանակ եւ թափառում է։ Ուղղակի մարդիկ տեղեկություն չունեն, թե ինչ է կատարվում քնած ժամանակ մարդու հետ եւ ինչ բան են երազները, սա առանձին լուրջ հարց է։ Եվ այդ հանդիպումները կատարվում են երազներում, բայց մարդիկ կան, որոնք ավելի պայծառատես են, նրանց հոգին ավելի արթուն է։ Շատ դեպքեր են եղել եւ դրանք գրանցվել են, որոնք կենթանի օրոք, այսպես աչքերը բաց, նրանք կարողանում են այդ հոգիներին, էակներին տեսնել, նրանց հետ շփվել եւ տեղեկություններ վերցնել։ Որոշ դեպքեր են եղել նույնիսկ այդ էակները, որոնք ավելի նրանք նախկին կյանքերով ավելի ուժեղացել են եւ նրանք կարող են մարդուն պետք եղած ժամանակ երևալ։ Իրենք այնպես են անում, որ իրենք այդ մարդու աչքին երևում են, բայց շրջապատի աչքին չեն երևում, այդպեսի դեպքեր են լինում։ Կողքինը զարմանում եմ, ասում ես չեմ տեսնում, ես չտեսա, բայց միշտ ասում ես տեսա, որովհետև ուրեմն այդ երևացող էակի նպատակն էր միայն նրան երևալ։ Սրանք այն ոչ միայն մահկանացու մարդիկ են, ովքեր պարզապես պարզ հոգիներ ունեն, այլ ավելի բարձր հոգևոր մակարդակի հասած մարդիկ են եղել, ավելի լուսավոր մարդիկ, որոնք հատուկ երևում են պետք եղած ժամանակ, եւ նրանք սովորեցնում են մեզ եւ երազներով եւ հատուկ տեսիլքների նման երևալով։ Նոր կտակարանում մենք ինչքան դեպքեր ենք կարդում, երազում Հովսեփին, Մարիամին ծնունդը եկավ, չէ՞, ապա ավետես, որ ծնունդը լինելու, Պողոսին երազում տեսիլքը եկավ, զամբյուղի մեջ են մրգերը, տարբեր բաները, հետո ուրիշ շատ պատմություններ կան։ Դրա համար ուստի այն կեղծալի քարոշները, որոնք խափում են, թե հոգին չի ապրում եւ իրեն մասին չի վկայում, այդ գիրքը վկայակոչել է միևնույն ժամանակ, անամոթաբար գրքերի մեջ այդ վկայությունը ասում են հոգին չի ապրում։ Ամոթ ձեզ, Եհովայի վկայի կենտրոնի քարոշիչներ, ես փոխեմ հրապարակը, շնորհակալություն կներեք։ Այո, համեցեք։ Համեցեք։ Լսում եմ ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես նախ կխնդրեմ հեռախոսը չկոցեք, մինչև վերջ լսեք։ Շատ ասեք, խնդրեմ։ Մինչև վերջ, մինչև երբ դուք պետք է այս անմիտ խոսակցությունը շարունակեք, իրապես ամոթ է։ Ձեր ասածների մեջ որևէ բան չկա, որևէ իմաստ չկա։ Ոչ հայտնի է դու քրիստոնյա ես, ոչ մուսուլման ես, ոչ հինդու ես։ Գլխի չենք դու ինչ ես։ Միայն բանը, որ ես նկատում եմ քեզանից, այսքան ժամանակ, ափսոս ժամանակը, որ վատնում ես, ժողովրդին քո մոլորությունով տարածում ես։ Միակ բանը, որ ես կարող եմ, դու ներրի, իսկապես ներրի, սատանայի մի հատ ճուտ ես, որ նստած ոչ Եհովայի վկան ես տարբերում։ Ես Եհովայի վկա չեմ, փառք Տիրոջ, ես Քրիստոսը վկայող եմ։ Բայց դու բավական այսօր պարսկական դիցաբանությունը կրոնի հետ ես խառնում։ Դու չգիտես հուդիզմը, բուդիզմը ինչ է, հերիքա ցնդաբանությունների վերջը տուր, ժողովրդին մի մոլորեցնի, դու դու ժամանակը տալ իրավունք չունես։ Ժամանակս մի կորցնի։ Տեսակ, սա հատուկ ժամանակ կորցնելու համար էր խոսում, ես չեմ զարմանում իր ասելը, որովհետև սա Եհովայի վկայից ավելի վատ մարդ է։ Ինչու՞ համար, որովհետև Եհովայի վկաների մեջ մարդիկ գոնե լինում են, աչքերը բացում են, հասկանում, բայց սա այն մարդն է, որին ձեռնտու չէ հենց այս լուսաբանությունները։ Նա ոչ միայն չի հավատում, նա պարզապես դեմ է այդ ճշմարտությանը, որովհետև ինքը ուրեմն իր շրջապատին խափում է։ Որտեղ էստեղ մի հետաքրքիր բան կա, մի ուրիշ ճշմարտություն ասեմ։ Նա թեկուզ կարող է մարդիկ ան շատ թունդ հավատացյալներ են, այո, շատ հավատում են, թե սա է ճշմարտությունը, ես սկսեցի զգուշացրեցի, չէ՞, ուրիշ բաներ չեն կարդացել, ֆանատիկորեն հավատում են եւ կարծում են, թե այս ամեն ինչը սուտ է։ Բայց նրանք, ովքեր մտածում են, թե այդ ամեն ինչը սուտ է, նրանք այսպիսի թույնոտ վերաբերմունքով չեն խոսում։ Նո, նո, այսպիսի թունավոր։ Նրանք, ովքեր այդպիսի թունավոր տրամադրություն են տալի, նրանք նպատակային են խոսում։ Ամենաշատը ձեռագիր հասկացեք։ Նա ինձ ոչ վախացրեց, ոչ էլ ինձ վատվիճակի մեջ կարողացավ գցել։ Նա ընդհանրապես Աստծո առաջ, ճշմարտության առաջ վկայեց իր ծրագրված մտքում թունավոր տրամադրությունը։ Լավ, կանգչառնենք այդ արատավոր մտքի վրա, շարունակենք մեր պարզաբանումները։ Տեսնենք հիմա հաջորդ գծի վրա ով կլինի։ Ալո։ Համեցեք, այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տիգրան ջան, քո հաղորդումը շատ ողջունելի է։ Ես մեծ
Հաճի կբլսում եմ ես ունեի։ Շատություն չի դարձել նախին կնոջ խոսակցության վրա դրան չանդրադառնանք։ Դե դա իրագործն է, չեն կարող իրեն ստիպել ինչպես արտահայտվի ինչ ասի։ Ես ունեմ երկու հարց այսպեսի։ Այդ առաջինը, որ Հայաստանը հայաթափվում է եվրեների կողմից ագադարվում, դա փաստ է։ Երբ կգա արդյոք մի ժամանակ, երբ որ Հայաստանը կմաքրվի կամ ինչ որ մի կետի կհասնի, որ սկսեն արդեն հրեաները վերաբնակվել Հայաստանում եւ պատմությունը իրանց խեղաթյուրումով դարձնեն, որ հայերը մտամ թե եվրեներից են առաջացել եւ այն եւ այն դարձնեն իրանց։ Եվ երկրորդը կուզեի ասել, որ խոսքս Եհովայի վկաների մասին է։ Հիմնականում ես խոսքս կուզեի ուղղել այդ չափահաս հավատացյալներին, որ երևի մանուկ ժամանակ նրանց իրենց հոր մոր ձեռքով մեր հայկական առաքյալ եկեղեցում կնքվել են, մկրտվել են որպես քրիստոնեական եկեղեցու ներկայացիչներ եւ ոնց ասած դա իրանց խաչն է, պետք է ամբողջ կյանքում այդ խաչը իրենց հետ տանեն։ Եվ հետո նրանք ճառնալով Եհովայի վկայի քարոզիչների զոհը կրոնափոխվում են, չգիտեմ ինչ են լինում։ Այս զոհը դառնում են հենց այդ հրապուրանքներից, գեղեցիկ քարոզիչներից։ Եվ եթե այդ մարդիկ կարող են կրոնափոխվել, իսկ ինչ բանկա, որ ասենք հետագայում մի ուրիշ կրոն, մի ուրիշ ավելի գայթակղիչ կրոն չի լինի, որ նրանք նորից կփոխվեն նրանց կողմը։ Ես եթե այդպես լիներ, դարի ընթացքում մենք պայքարել ենք մեր կրոնի համար, մեզ ազատություն պաշտպանել ենք, այդ բանով, եւ հիմի կատարում այդ պրոցեսը, եթե կարելի է մեր կողմից դրա մասին։ Խնդրեմ, շնորհակալություն։ Դուք մի կարևոր բան ինձ հիշացրեցիք, ին որ արդեն դեպքում մարդկանց հետ զրուցում ենք, բայց լավ է նաեւ ձեզ հետ էլ այդ մասին զրուցեմ, իսկ լայնակիցներ։ Ուրեմն տեսեք, իհարկե, հենց այն փաստը, սիրելի հայրենակիցներ, հենց այն փաստը, որ մենք անընդհատ պայքարի մեջ ենք, հազարամյակներ անընդհատ, ու մեզ փորձում են անընդհատ մեր պատմությունը կոտորելով եւ խեղաթյուրելով, հին պատմությունից եւ միջնադարում է լրիվիզներին կողմից անընդհատ, որ նշանակում է մենք ապրում ենք, նշանակում է դեռ ճշմարտությունը չի մեռել, նշանակում է հայ ժողովուրդն ապրում է, չի կորցել, որ այդ պայքարը անընդհատ կա։ Եթե այդ պայքարը չլիներ եւ մեր այդ կյանքի ուժը, պայքարի ուժը չլիներ, այսօրվա օրով էլ այդ խեղաթյուրելու հակառակությունը մեր դեմ չէր լինի, ուրեմն մենք կանք, որ ապրում ենք ու եւ կլինենք։ Մի հուսալքվեք, երբեք մի հուսալքվեք, նրանք իրենք այս իրենց ձեռագրերով, արդեն լկտի բացահայտ գործելակերպով, իրենք վկայում են իրենց այդ ամբողջ նպատակային կեղծարարությունը, եւ այստեղ է որ մաքրում է առաջանում, մենք մաքրվում ենք, մեր ժողովուրդն էլ է մաքրվում, չէ՞ որ վաղուց ի վեր մեր շատ հրեաներ են խառնվել, եւ սա նաեւ ակամա եւ ակամա զտում է կատարվում մեր ժողովրդի մեջ, թեկուզ չի թե ցավալի է կատարվում, կատարում է գախտ-գախտ է կատարվում, արտագախտ դատարկվում է Հայաստանը, բայց լավ իմացեք, այս դատարկվելը պատահական չի նաեւ միևնույն ժամանակ, մեդալը 230 ունի։ Նրանք իրենց նպատակով են դատարկում, բայց բնությունը լավ իմացեք, իր հաշիվներն ունի, որը բոլոր դեպքերում ինչքան հրեաները փորձում են իրենց հովանավորող չար ուժի օգնությամբ իրենց ծրագրին իրականացնել, այստեղ են ասում, իրենք իրենց ծրագրը կտեսնեն, բայց իրենց նպատակին չեն հասնի, որովհետև եթե կա այս լուսաբանման ընթացքը, որը նորովի թափ է առնում, յուրովի թափ է առնում, կանգ չի առնի, ու քանի գնա ավելի մեծ թափ է առնելու, սա ապացույցն է, որ որքանով չարը լկտիացել է ու ավելի է բացահայտվել, այնքանով էլ նա իր դատապարտության հարցը ավելի ուժեղացնում։ Ինչպես ասում են լրիվ, չէ՞ որ երկրային պայմաններում, ինչպես ասում են, գողին ուզում են գողության պահին բռնել, որը լրիվ բացահայտ ապացույցով լինի, չէ՞ որ նա չկարողանա այլևս փախչել։ Նույն այդ դատապարտությունը, որը պետք է երկնքից լինի, մեզ հովանավող ուժ լուսավոր ուժերի կողմից, նրանք ուզում են, որ նախ մենք ճանաչենք նրանց, որպեսզի մենք ճանաչենք ու մեր համապատասխան դիրքը վերաբերմունքը ցույց տանք, եւ մենք մեզ կարողանք պաշտպանել այդ ամեն ինչից, որպեսզի մենք էլ այդ ընդհանուր համատիեզերական պայքարի մաքրման էտապում մենք կարողանանք հեռանալ այն կրակի հարվածից, որը մեր չանդրադառնա։ Ժամանակը ավարտվում, ինձ հուշում են ժամանակն է արդեն ավարտվում, սիլայենակիցներ։ Ուստի ես նույն այն բանաստեղությամբ ավարտեմ այսօրվա հաղորդումը, որ մեր տրամադրությունը միշտ ուղղված լինի այդ ուղությամբ։ Երբեք մի հուսալքվեք։ Արատ լերան ձյունապատ սրտից, հնչում է մի ձայն դարերի խորքից, մասիցից ոցում մի սիրտ բաբախում, զարկում է անվերջ հայազգին կանչում, դարձեք ով հայեր ողջ Հայաստանում, ձեզ նոր տապան եմ շինել երկնքում, այսօր ներս մտեք իմ եկեղեցում, դարձեք Քրիստոսին, ժամն է վերջանում, Արատ լերան կարոտած սրտից, հայոց աշխարհը թրչում աղավնին,
Ավետի սրտում, ձիթենին բերնին, խաղաղություն քեզ ասելու հային, դարձիր ազգսայ, դարձիր անվարան, այրուն, ջարդ, աղետ պիտի վերջանան, աստված կլինի վահան ու պաշպան, դարձիր քեզ կտամ խաղաղ Հայաստան, արատ լրան տխրամած սրտից, ելավ ծիացան մասի արցունքից, ամպեր սևուհին ով հարատեցին, հայոց երկնքում աստղեր փայլեցին, դարձիր ազգսայ, դարձիր լիովին, ես կսրբեմ քո արցունքների հին, սարած կյանքիդ ու վշտերիդ փոխան, քեզ կպարգևեմ սիրուն ծիացան, արատ լրան թախանձոս սրտից, հայոց ուղղված պատգամ երկնքից, կանգնած թակում եմ ձեր սրտի դռան, հայոց աշխարհն է իմ նոր իջևան, դարձիր ազգս հայ, ես քեզ կդառնամ, մեղքերիդ կսրբեմ, երկիրդ կբուժեմ, ես քեզ կսիրեմ մինչև հավիտյան, ես քոնն եմ, դու իմն ես Հայաստան, ամեն։ Ստեցյուն սիրելի հայրենակիցներ, մինչև նոր հանդիպում։